Kristallayn Համով ջուր պատմական աղբյուրից Էրեք որոշում են կայացրել իրանք այսօր ժամը Ով է որոշում կայացրել խնդրում եմ որոշումա կայացրել որ պիտի ապամոնտաժվի Բայց ես ունեմ դատական վճիռ որ քաղաքապետարանը զերծ պետք է մնա քանդման process-ներից միջև ընդհանուր դատի ավարտը Իրանք խախտելով այդ բոլոր ամեն ինչը, այսօր եկել են լրի վապորինի ու քանդման աշխատանքներ են իրականացնում, որը որ իրավունք չունեն։ Բեզալցականը գործում է 30 տարի, ոչ մի հանրային շահին վնաս չի տրվել, ոչ մի դեպք չկա գրանցված, ու սենց աննախադեպ ինչ-որ գործողություններ արան։ Համ ունեմ վճիր տեսչական մարմնի կողմից, որ զերտ մնա իմ աշխատանքների կատարման, այսինքն չխնդոտի իմ բենզալացականի աշխատանքին, և ունեմ ընդդեմ քաղաքապետարանի որոշում, որ քաղաքապետարանին թույլ չտալ ապամոնտաժելու գործողություններ կատարել։ Ես պահը իրանք քննարկումների փուլում էին, իմ հետ քննարկումներ սկսեցին, որ ինձ ողջամիտ ժամանակ տրամադրեն, ես իմանամ ինչն է, հետո որոշեցին, որ չէ, ոչ մի ողջամիտ ժամկետ չենք էլ տալիս, հենց հիմա անապախ պետք է քանդենք։ Դու էլ եթե հանկարծ բարձր խոսաս, քեզ կտանենք բաժին, մի հատ քրեական գործեր քո վրա կհարուցենք, այնպես որ այսպես վիճակա։ Այդպեսի Հնչել է, որ քրեական գործ կա։ Հնչել է, որ եթե դու բարձր խոսաս քաղաքապետարանից, հա, որ բարձր խոսաս, խոչընդոտես մեր աշխատանքներին, իրավապահ մարմինները քեզ կտանեն ինչ-որ գործկարություն եւ այլ եւ այլ։ Ու դա է մյուս կողմը, ուզում եմ ասեմ, որ վիճակը սա է։ Իրավաբանները ստեղ են եղել, բացատրել են, անընդհատ իրանք էլ հասկացան, որ իրանց գործողություններն ապօրինիա, ուզեցին իմ հետ կոմպրոմիսի գալ, ինչ-որ բան պայմանավորվենք, բայց հետո ինչ-որ քաղաքապետը որոշեց, որ չէ, անհապաղ պետք է քանդենք։ Բացատրում են իբր շենքին մոտիկա, բայց այդ իրանք այսօր խոսքերով ասում են, ես 30 տարի ապացուցել եմ, որ Այդ շենքին մոտիկը նախ նորմայի մեջ է 12 մետր հեռավորություն ա։ Երկրորդը էս բենզալացականի բակերը շատ փոքր է, այսինքն ինքը չի կարա այդ վնասն առաջացնի, թեկուզ պայթելու հետևանքով են։ Ինքը էս բենզալացականը 18 թվականից գրանցվել ա պետրեգիստրում որպես վտանգավոր օբյեկտ, որպես վտանգավոր օբյեկտ շատ բարձր հարկեր ենք մուծել, միջև այս տարվա 31-ն էլ տարվա գումարը մուծած է, ամեն տարի 720,000 դրամ գումար ենք վճարում քաղաքապետարանին թույլտվության համար։ Մի խոսքով սենց ամեն ինչը որ իրական է եղել, հիմա սենց հապճեպ որոշում են կայացրել, քաղաքապետը իր ելույթներում էլ ասեց, որ հա, մնացած բենզալացականները ապամոնտաժել ենք մի քանի հատ, այս բենզալացականը վճիռ ունի, սպասենք դատական վճիռի ավարտը, կտեսնենք ոնց է որոշում դատավորանը, որ ըստ այդմ չշարժվեն։ Բայց ինչ որ բան փոխվեց, հապճեպ, երեք իրանք որոշում են կայացնում այսօր առավոտին, գալիս են, որ ու պետք է քանդենք։ Ու գնաց խոսակցություններ, մի խոսքով կոմպրոմիսի չեկան ոչ մի ձևի։ Հիմա ապօրինի քանդում են։ Thank you.
Ben burada çıktım, sen buranın yanına bağlı yaşıyorum. Ben de korkuyorum.